Ողջույն աշխարհի ամենաջերմ եւ ամենաճաշակով հետեւորդներին։ Սիրելիներս, սա ձմեռվա մեջ իմ առաջին վլոգն է։ Վերջին մի քանի տարիներին ամեն ձմեռ, երբ որ արդեն դեկտեմբեր ամիսը սկսվում է, ես սկսում եմ կարոտել այն հին ձմեռները, դե հիմնականում Վարդենիսյան, որտեղ հիմա մանկությունը անցել է Վարդենիսում, որտեղ ձմեռը սկսվում էր հենց ձյունով, հա, առած ձյուն, ճիշտ է սառնամանիք էր, շատ էինք մրսում, բա դպրոց գնալը ինչ դժվար էր, կատարյալ սառնամանիք, դե Վարդենիսում Երևանի նման չի, այնտեղ բացի նրանից, որ ցուրտ է, նաև կա քամի, իսկ օրինակ Երևանում փրկել է մարդկանց այդ քամու բացակայությունը, ճիշտ է, Երևանում շատ սուրն է ձմեռ, սենց կոպիտ ասած կծող սառն է, բայց քամի չկա, ու ես հիշում եմ անթատ այդ քամին, հերիք չի, ձյունը հերիք չի, բուք ու բորանը, ճեղքում գնում հասնում ենք դպրոց, մի հատել ես չգիտեմ հիմա ոնց, կարող եք մեկնաբանություն գրել իմ Վարդենիսյան հետևորդներ ջան, հիմա ոնց է դպրոցները, բայց մեր ժամանակ ջերուցում էր, ասենց կլոր բարարաններ էին, որի մեջ դրվում էր մի քանի հատ փայտ եւ որևէ մի վառելանյութով, որը կամ դպրոցն էր տրամադրում կամ երեխաների ծնողներն էին բերում, վառում էինք նավթով, այդպես էլի, մոտավորապես այդպես, նախ շատ տահաճ հոտ ուներ, հաճախ էր ծխում, երբեմն մենք էինք պիտի նա որ ծուխ բարձացնում, որպեսզի դասը դադարեցնենք, և հերիք չի, մի հատ էլ չենք տականում ենք ընդհանրապես, այդ պահին, որ ոցկլտում էր, հավաքվում են կողքը, տականում էինք ու վերջ, բայց միևնույն է, այդ հենց այդ սառնությունը, այդ ցուրտը ինձ այնքան նա իրեն հիշեցնել տալիս, շատ կարոտում եմ, շատ եմ ուզում հետ գնա, հիմիկվա այս բարեկեցիկ ժամանակաշրջանի մեջ շատ դժբախտություն կա, ու շատ ցավ կա, ինչքան էլ դու փորձում ես քեզ երջանիկ ցույց տալ, ոչ թե ցույց տալ, չէ, ցույց տալ, ու ցույց տալ, ինքդ քեզ երջանիկ զգալ, միևնույն է, ենթագիտակցորեն այն ինչ կատարվում է երկիր մոլորակի վրա, այն ինչ տեղի է ունենում քո շուրջը, դա անթատ քեզ հիշացնում է, որ Մարիամ, ոչ մի հատ էլ ամեն ինչը երջանիկ չի, լավ չի, դրա համար էլ շատ եմ կարոտել հենց այդ ցուրտ, այդ նավթահոտ, այդ մրոտ տարիները, որտեղ ես եւ բոլորը կարծում եմ իսկապես երջանիկ էին, եւ ամեն բան շատ լավ էր, անհոգ, բարեսկողի մասով անհոգ էինք, հույս ունեմ այս մեր հարևանների դղրդոցը եւ այս ամեն ինչը մեզ ձեզ չի խանգարում, հենց այս աղմուկի պատճառով վերանորոգում են ընդհանուր մեր հարևանների տանը, այս աղմուկի պատճառով արդեն քանի օր է, երևի մի 10 օր կգնի կամ ավել, որ սկսվելա, ցերեկները քնելու մասին նորացել ենք, որովհետեւ ուղղակի այս աղմուկի մեջ հնարավոր չի, որ երեխան քնի, ու հիմա էլ ես Վահանին իրականում լողացրել եի եւ պարկեցրել եի, որ քնի, բայց չքնեց, Վահանը դեռ շարունակում է լինել հիվանդ, ասեմ ավելին, այսօր արդեն տատիկի մոտ եմ նախանշաններ տեսնում, արդեն ես մտածում եի, որ այս մի անգամը գոնե խուսափեց տատիկը, բայց այսօր այդքան էլ իրեն արդեն լավ չի զգում, դա նշանակում է, որ ինձ արժևում ծանր օրեր են սպասվում, եւ հիմա անկել եմ երկու քարի արանքը, չգիտեմ ինչ անել, այս երեխեն ոչ մի ձև վերջապես այդ ադապտացիոն շրջանը չի անցնում, որտեղ հիվանդությունը չի թողնում, որ այս երեխեն գնա մշտական, հա, ամեն օր պարտադիր գնա մանկապարտեզ, որպեսզի վերջապես հարմարվի մանկապարտեզին, սովորի, որ դա այնտեղ նա, որտեղ ինքը գնում է, խաղում է, ուրախանում է, մի քիչ հետո մաման իրան գալիս տանում է, մի քանի օր գնում է ու ծաներ հիվանդանում է, ճիշտ է, տնորենը մանկապարտեզի ամեն կերպ էսպես մեզ քաջալերում է, ամեն տեսակ մտնում մեր դրության մեջ, ամեն ինչ անում է, որ մեզ համար կոմֆորտ լինի, բայց դե փաստը մնում է փաստ, որ այս երեխան 5 օր գնում է, երկու շաբաթ տարապում ենք գիշերները լացուկոց, դեղերը ստիպողաբար տալ, նաև ամեն անգամ Անդրանիկն էլ է հիվանդանում, ով գիտեք, հա, աշխատում է, շատ զբաղված ալիքը, խնդիրներ, պրոբլեմներ եւ գործեր ունի, ու այդ հիվանդությունները իրեն խանգարում են, ես էլ ինձ վատառողջ եմ զգում, բայց պետք է խնամեմ բոլորին, մի կողմից էդ է, մյուս կողմից էլ ուղակի սրտս պայթում է, որ Վահանն ամբողջ օրը տանն է, որ չի շփվում իր հասակակիցների հետ, որ իր զարգացման այն ամենաբուրը շրջանն է, բայց այս մարդը տանն է, անընդհատ
Մամա, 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 մամա անընդհատ իմ հետ։ Շատ նեղվում եմ այդ պահով, խաղարապարակներում ենք ամեն օր պարտադիր դուրս են գալիս, բայց դրսում արդեն խաղարապարակներում երեխաներ այլևս չկան, սղարանները արդեն սառն են, երեխայի համար էլ է դիսկոմֆորտ, մի խոսքով այդ տնից դուրս է, տանանթաններից դուրս իր ժամանցը չեմ կարողանում լիարժեք ապահովել, դրա համար իմ հույսը զարգացման կենտրոնն էր, որը ցավոք սրտի չգիտեմ ինչ անեմ, խնդրում եմ սիրելի հետևորդներ, եթե դուք անցել եք այս ամենի միջով, ես Facebook-յան խմբերում մայրիկների հետ եմ քննարկել այս թեման, բոլորը միաբերան պնդում են, որ չէ, պետք է հաղթահարել այս փուլը ու անպայման երեխային տանել, բայց ախր այսպես ես չգիտեմ ուղղակի ինչ անեմ։ Հիմա հələ որ տատիկին դեղեր մեղեր տվել եմ մի քիչ լավա, բայց ես չգիտեմ օրինակ երեկոյան ինչա սպասվում ինձ։ Էլ չասեմ, որ մտել ենք արդեն երրորդ շաբաթվա մեջ, բայց Վահանը դեռ աչքերը ուռում է, հազում է, փրշտում է, քթերից գալիս է, նվնվում է անընդհատ, չգիտեմ թե ինչ անեմ։ Լավ, այս թեման էլ սենց։ Մենք կամած կամած փորձում եմ ես ինձ ամանորյա զարդարանքներով եւ այսպես աքսեսուարներով ստիպողաբար մտցնել տոնական այս տրամադրության դաշտ։ Բայց քանի որ ես դեռ բաներ ունեմ պատվիրած, որոնք չեն եկել, դրա համար էլ դեռ տոնածառը չեմ զարդարում եւ համել վերջապես գա ինձ մոտ այդ տրամադրությունը, որպիսի կարողանամ ես էլ ձեզ հաղորդել, հա, այսպես արհեստական կեղծ ինչ-որ բան չստացվի։ Դա էլ այդպես։ Հիմա ես այսօր որոշել եմ մի հատ մի քիչ տարբերվող տարօրինակ վլոգ։ Ուղղակի մտքովս անցա, որ այդպես անեմ։ Հիմա երբ որ առավոտյան խոհանոցում պիցցա եի պատրաստում բոլորիս համար, մտքովս մի բան անցավ, որոշել եմ, հիմա տանելու եմ տեսախցիկս, տեղադրեմ խոհանոցում։ Ու խոհանոցից այսօր դուրս չեմ հանելու։ Կարող է մի պահ էստես դուրս գանք, բայց հիմնականում տեսախցիկս թողնելու եմ խոհանոցում ու նկարեմ այն ամեն ինչը, ինչը ես այսօր գնալու եմ խոհանոց անեմ։ Մանրմունր բաները չէ, բայց մեծամասն բաներ պատրաստել, մաքրել, քանի որ հետևորդներիցս մեկը խնդրել էր, որ մաքրության տեսանյութ էլ լինի, նաև դա ներառեմ, հա, այս ամեն ինչի մեջ։ Վերջում մոնտաժ անեմ, տեսնեմ արդյունքում ինչ հաստացում, ինչ եմ պատրաստում, տրամադրությունը խոհանոցում ոնց է, ու վերջում այդ ամեն ինչը մոնտաժ անեմ եւ հրամցնեմ ձեզ, այսպես ասած։ Կադրից դուրս հավանաբար մոնտաժի միջոցով կմեկնաբանեմ, թե ինչեր եմ արել ես, բայց ամբողջ ընթացքը պարզապես լուրը, ոնց որ ես ամենուր հա մտնում խոհանոց եւ իմանելիքները անում եմ ու դուրս եմ գալիս, այդտենց եմ որոշել այսօր անենք։ Ես արդեն ճիշտ ասած օրվա ուտելիքը պատրաստել եմ, բորշ եմ պատրաստել, դա չէի նկարել, քան որ դեռ այս միտքը չկար, որ նման բան անեմ, համել կրկնություն կլինի, ես արդեն ցույց տվել եմ, թե ինչպես եմ բորշը պատրաստում, իսկ հիմա տեղափոխվում ենք խոհանոց, սկսենք համով բաներ պատրաստել, մաքրություն անել եւ վերջում արդեն օրվա վերջում մոնտաժ կանեմ ու կտեսնենք թե ինչ ստացվեց։ Գնացինք։
Չերիրու հացերը մետ բանալեցի որ ոնջի չվար նոր հացերը փի ոխ նկարում եմ Thank you.